Սոցիալիստական ինտերնացիոնալի կոնգրեսը Ադրբեջանի դատապարտող բանաձև է ընդունել։ Մադրիդում կայացած նիստին Հոհիդան են ներկայացրել Հայաստանի նկատմամբ ադրբեջանական ագրեսիան դատապարտող բանաձևը։ Կոնգրեսի կողմից ընդունված բանաձևը կոչի անում Ադրբեջանին զորքը դուրս բերել Հայաստանի տարածքից։ Դատապարտում է հայ ռազմագերիների կալանավորումներն ու կտանքները, պահանջում անհապաղ ազատ արձակել նրանց։ Ադրբեջանի դատապարտող բանաձևում նաև ասվում է, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված չէ ու չի կարող ունենալ ռազմական լուծում։ Կոչ է արվում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին շարունակել ջանքերը առարկայական բանակցությունների համար։